Ինչպես արդեն տեղեկացրել ենք, անապայում վթարի հետևանքով մահացել է Արամ Մանուկյանի կինը՝ Լիաննա Ղազարյանը։ Արամը լսարանին հայտնի է դարձել գեներալի աղջիկը սերիալից։ Մի անգամ նա կնոջ մասին խոսելիս հետևյալ կերպ էր արտահայտվել. Ինչպես սերիալում, այնպես էլ իրական կյանքում կնոջս Լիաննային հանդիպել են Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանի մոտ։ Կարելի ասել, դա սեր էր առաջին հայացքից։ Կինը շատ խելացի է և ըմբռնումով է մոտենում իմ աշխատանքին, ինչի համար շատ շնորհակալ եմ իրեն։ Խանդի տեսարաններ չեն լինում, ասել էր դերասանը կնոջ մասին։ Նշենք, որ զույգը ունի 1 որդի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։